Հարգելի հեռուստատիտողներ, տաղավարում հենց այս պահին հյուրընկալել եմ Հայրենիք կուսակցության ազգային խորհրդի անդամ Արսեն Բաբայանին, բարելույս պարոն Բաբայան։ Մենք արդեն տեղեկացրել ենք մեր հեռուստատիտողներին, որ ձերբակալվել են մի շարք քաղաքական գործիչներ, խնդրում եմ մեկ անգամ ևս հիշատակեք, ովքեր են ձերբակալվել, ինչ մեղադրանքով և քանի ժամով։ Այս պահին ձերբակալված է Հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը Գագիկ Սարոյանը, Դաշնակցության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, մեր կուսակցությունից ձերբակալված է նաև խորհրդի անդամ Արա Սահակյանը, հանրապետական կուսակցությունից ձերբակալված է Էդուարդ Շարմազանովը, եթե չեմ սխալվում, այսքանն են։ Երկիր մեդիայից Գեղան Մանուկյանը։ Տեղեկություն չունեմ Գեղան Մանուկյանին, խոսում են, որ երեկոյան թողը դված են թողել, այս անձինք են, որոնց մասին այս պահին հաստատապես ունեմ տեղեկություն, որ ձերբակալված են։ Բոլոր անձինք ձերբակալված են կամ ապօրինի կամ օրենքի խախտմամբ ցույցեր կազմակերպելու կամ ռազմական դուրսյան կանոնները խախտելու մեղադրանքներով, կեղծ մեղադրանքներով, ըստ էության այդ մեղադրանքները եւ այդ հոդվածները իրավական առումով որևէ կերպ հնարավոր չէ մեղսագրել այդ անձանց։ Դրանք իհարկե իրավաբանական ավելի շատ պարզաբանման կարիք ունի, բայց այնուամենայնիվ միայն երկու անձի նկատմամբ է, որ տարբերվող որոշում է ընդունվել, մասնարարապես 307.1 հոդվածը, որը վերաբերում է ռազմական դրության ռեժիմը, կանոնները խախտելուն, դա պարոն Վանեցյանի եւ պարոն Սաղաթելյանի, Իշխան Սաղաթելյանի նկատմամբ է։ Եվ ի տարբերություն բոլորի, պարոն Վանեցյանի նկատմամբ կիրառվել է երկու հոդված, 225.1-ը, որը օրենքի խախտմամբ հավաքներ կազմակերպելն է, եւ ինչպես նշեցի, 307.1-ը։ Նաեւ տեղեկացնեմ, որ սկզբից, երբ կանչել են, եթե հիշում եք, երեկ պարոն Վանեցյանը դուրս եկավ եւ նորից ներս հրավիրվեց, այլ հոդվածով էին սկսել քրեական գործի շրջանակներում իրականացնել ինչ-որ հարցակնություններ։ Երբ պարոն Վանեցյանին դուրս թողեցին, հավանաբար դավաճանի կողմից ստացան զանգ, նորից հետ կանչեցին, իրականացրեցին մի գործընթաց, որից իրենք էլ գլուխ չեն հանում, իրենք էլ չեն հասկանում, թե հոդվածները ինչպես կարելի է կարել անձանց վրա։ Հստակ է մի բան, բոլորս գիտենք, սա քաղաքական հետապնդում է, եւ մենք այս պահին քաղաքական ընդդիմության ղեկավարներ, քաղաքական ընդդիմության ղեկավարներին մեր պետությունը, այսինքն ոչ պետությունը, իշխանությունը, իբր իշխանությունը, որ չունի այլևս իշխանություն, պահում է քաղ բանտարկյալի կարգավիճակում։ Իհարկե մենք իրավական գործընթացում բողոքարկել ենք արդեն պարոն Վանեցյանի ձերբակալությունը, այսօր կնշանակվի, պետք է օրենքով այդպես պետք է նշանակվի դատական նիստը, եւ մենք հիմա կպարզենք, թե արդյոք կլինի որևէ դատավոր, որը կմիանա մեր հայրենիքի մի մեծ հատվածը թուրքին, ադրբեջանցուն հանձնելու այս գործընթացին, այս դավաճանական գործընթացին։ Արդյոք կլինի դատավոր, մենք համոզվեցինք, որ կան այդպիսի ԱԱՑ-ականներ կամ ՀԿՑ-ականներ, արդյոք կլինի այնպիսի դատավոր, որը թքած կունենա թե մեր ամբողջ հայրենիքի եւ թե այն տղաների համար վրա, որոնք այսօր զոհվել են մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Իդեպ, եթե չեմ սխալվում, նախնական կալանքը 72 ժամ է, հենց այնքան ժամանակ, ինչքան որ մնացել է մինչև Քելբաջարի հանձնման ժամկետը։ Այո, նպատակների մեջ նախ նշենք, որ սա ձերբակալություն է 73 երրորդյա ժամկետում։ Վստահաբար պնդում եմ, այս ձերբակալության իմաստն է հենց ինչու ձերբակալություն 3 օր, որբիսի այս ընթացքում դավաճան Նիկոլ Փաշինյանի կարծիքով խոչընդոտ չլինի իր դավաճանական գործընթացը ամբողջությամբ ավարտին հասցնելու, այսինքն այն պայմանագրին ղազագրի մեջ եղած տեքստերը, որպեսզի իբր չխոչընդոտեն, որ հասցնի ավարտին։ Բայց հույս ունեմ կամ հավատում եմ, վստահ եմ մեր հայրենակիցները, մեր ժողովուրդը թույլ չի տալու դա, որովհետև մեր հայ ժողովուրդը չի կարող պարզապես ինչ-որ մի շիզոֆրենիկի գախնի քննարկումների, ընդ որում իր թիմից էլ գախնի, բոլորիս թիկունքում ինչ-որ համաձայնություններ Ադրբեջանի Հանրապետության նախագահի հետ, համաձայնությունների հետևանքով մեր հայրենիքը ուղղակի վերցնել տալ Թուրքին, ընդ որում ոչ միայն Արցախի մասը, նաև Հայաստանի Հանրապետության մասը։ Սա վկայում է մի պարզ բան, որ հաջորդ պատերազմը լինելու է, եւ դա լինելու է արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսօր Նիկոլ Փաշինյանը դրա համար ստեղծել է բոլոր հնարավոր պայմանները, հենց ղազագիրը ստորագրելով։ Իդեպ հաջորդ պատերազմի մասին քիչ առաջ ես ընթերցեցի իմ քայլը
կուսակցության հայտարարությունը, որտեղ կա երեք կետ, այս երեք կետի մասին ուզում եմ ձեզ հետ խոսել։ Նրանք ասում են, որ ընդդիմությունը փաստացի իր գործողություններով, կողմնակից է ռուսական միջնորդության չեղարկմանը, կողմնակից է ռուսական խաղաղապահների դուրսբերմանը շփման գծից և կողմնակից է պատերազմի շարունակմանը։ Գլուխները պատին են տալիս։ Նրանք պարզապես, ինչպես միշտ, ստով մանիպուլյացիայով փորձում են հանրությանը վախեցնել։ Դա նրանց քաղաքական այս ամբողջ 2.5-3 տարիների ընթացքում նրանց քաղաքական ձեռագիրն էր, ստել, մշտապես ստել։ Եկեք տարկետ գնանք։ Կողմնակից են ռուսական միջնորդության չեղարկմանը, դու կողմնակից եք չեղարկմանը։ Մենք որևէ այդպիսի բան չենք հայտարարել, չկա այդպիսի գործողություն։ Չենք կարող մենք կողմնակից լինել մեր դաշնակից, մեր դարավոր դաշնակից պետության հետ հարաբերությունների փչացման։ Դա արեց ինքը Նիկոլ Փաշինյանը այս տարիների ընթացքում։ Ինչն էլ բերեց պատերազմի։ Կողմնակից եք արդյոք դուրսբերմանը շփման գծից։ Գիտես եք, եկեք ոչ իհարկե, եկեք մենք մի կարևոր բան հասկանանք։ Երբ որ մենք ասում ենք, որ այս պայմանները, պայմանագիրը պետք է փոփոխվի, և երբ որ մենք ասում ենք Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա անմիջապես, մի շատ կարևոր բան պետք է հասկանանք։ Նախ ինչ են փորձում, փորձում են ժողովրդին վախեցնել, թե իբր դա նշանակում է նոր պատերազմ, չկա այդպիսի բան։ Երբ որ պահին հեռանում է Նիկոլ Փաշինյանը, այդ պահին փոխվում է բանակցողը։ Եվ դա չի նշանակում պատերազմ։ Իհարկե չի նշանակում, եւ դա նշանակում է բանակցությունների նոր դաշտ։ Եվ ցանկացած մարդ, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի եւ իր հայտնի շրջանակների, ի վիճակի է ավելի լավ պայմաններ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար բանակցել, քան իրենք արել են հիմա։ Ցանկացածը, որովհետեւ մենք գործ ունենք կիսագրագետ կամ անգրագետ մի իշխանության հետ, որը նույնիսկ Արցախի տեղանքների պատմությունը չի գիտի, թե չգիտի նա որ տեղանքի անվանակոչման իմաստը, նա չգիտի։ Դրա համար էլ հեշտությամբ հանձնում են։ Եվ դրա համար էլ հեշտությամբ հանձնում են, և դրա համար նրանք անհայրենիք են։ Կրկնում եմ, խոսքը գնում է բանակցությունների արդյունավետ վարման, այսինքն խոսքը գնում է մեր արտաքին քաղաքականության մեջ լուրջ փոփոխությունների, ինչը որ փչացրեց Նիկոլ Փաշինյանը։ Եվ ես ուղղակի պետք է կոչ անեմ հանրությանը, որպեսզի չտրվի այս սուտ մանիպուլյացիաներին։ Իհարկե մենք պատերազմից չենք վախեցել եւ չենք էլ վախենում, բայց սա չի կարող նշանակել, հնարավոր է անխուսափելի է։ Այս պայմանագրի, այս ղազագրի պայմաններում մենք փաստորեն բացել ենք Սյունիքի դարպասները, մենք փաստորեն հնարավորություն ենք ստեղծել, եւ այս պայմանագրի գոյության պայմաններում այո, հաջորդ պատերազմը լինելու է արդեն Հայաստանի Հանրապետության տարածքների համար։ Եվ Նիկոլ Փաշինյանի հրատապ հերացումը, ընդ որում շատ քիչ ժամանակ ունենք, ընդամենը 3 օր, թույլ կտա բանակցողի փոփոխություն, որն էլ կբերի մեզ համար գոնե բարենպաստ վիճակի ստեղծման։ Այսինքն նոր բանակցություններ, նոր բանակցորդ, որպեսզի խուսափենք նաև Հայաստանի Հանրապետության տարածքում պատերազմից։ Այո, բնականաբար։ Եվ բնականաբար վերականգնենք կամ ստանանք այնպիսի պայմաններ, որը քիչ թե շատ ձեռնտու կլինի Հայաստանի Հանրապետության համար։ Այս ղազագրում չկա որևէ մի դրույթ, որը Հայաստանի Հանրապետության համար որևէ կերպ շահայկան է։ Խնդրում եմ ներկայացրեք 17 կուսակցությունների մոտեցումները, որտեղ կարելի է ստանալ Հայաստանի համար գոնե ինչ-որ չափով բարենպաստ պայմաններ։ Օրինակ, պատկերացնենք, տեսականորեն այսօր կամ վաղը փոխվեց բանակցորդ և սկսվեցին բանակցություններ, առաջին հերթին ինչ կետեր եք փորձելու ստանալ։ Ես պետք է խնդրեմ, որ հիմա չանդրադառնամ այդ հարցին այն պարզ պատճառով, որ 17 կուսակցությունների ազգային փրկության, հայրենիքի փրկության կոմիտե է ստեղծվել, և այն խողովակները, որոնցով այդ տեղեկատվությունը տրամադրվելու է, լինելու են տարբեր միջոցառումներով։ Օրինակ այսօր ժամը 5-ին, 17:00-ին տեղի ունենալու երթ Մատենադարանի մոտից։ Մենք այսօր ժամը 12:00-ին կունենանք ընդլայնված ասուլիս, որի ընթացքում մյուս ծրագրերի մասին խոսենք։ Ես ուղղակի հիմա կոռեկտ չեմ համարում, որպեսզի ընդհանուր գծից դուրս։ Կարևորն այն է, որ մեր հերոստատիտողները այս պահին իմանան, վստահ լինեն, որ դուք իսկապես ունեք մշակված բանակցային ծրագիր, որի համաձայն մենք կկարողանանք ստանալ ավելի բարենպաստ պայմաններ, և ես հույս ունեմ, որ այսօրվա ընթացքում թե ասուլիսի ժամանակ, թե ցույցի ժամանակ հանրահավաքի մասնակցած քաղաքացիները կլսեն այդ կետերը, կլսեն այդ բանակցային ճանապարհներից գոնե մի քանիսը, որպեսզի վստահ լինեն, ինչի հետևից են գնում, ոչ միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարական, այլ հանուն ինչի, ոչ միայն դեմ ում։ Ներողություն,
Այո, մեր քաղաքացիները լսելու են բոլոր այն քայլերը, որոնք պետք է հայրենիքի փրկությանը, դրանց համար մեկ, դրա համար մեկ քայլը Նիկոլ Փաշինյանի հեռանալն է, որպեսզի հնարավոր լինի իրագործել հետագա մյուս ծրագրերը։ Քաղաքական միջոցառումների ընթացքում կհնչեն բոլոր այն քայլերը, կետերը, դրանք կլինեն այսօր, դրանք կշարունակվեն վաղը, մյուս օրը, ամբողջը տարբեր միջոցառումներով, ասուլիսներով, հանրահավաքներով ներկայացվելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և ընդհանրապես հայ ժողովրդին։ Պարոն Բաբայան, շատ հետաքրքիր մի լուր ստացանք հենց նոր, կապված Իմ քայլը խմբակցության հայտարարության հետ։ Իմ քայլի պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը պնդում է, որ ինքն ու պատգամավորների մեծ մասը տեղյակ չեն եղել իրենց անունից հրապարակված հայտարարությունից։ Նույնիսկ Նիկոլ Փաշինյանը իր թիմի մեջ է ստերով իրականացնում կառավարումը։ Այդ մարդու մոտ քրոնիկ ստախոսի հիվանդություն կա։ Ամեն դեպքում ես պետք է հորդորեմ Իմ քայլի պատգամավորներին, բոլոր այն պատգամավորներին, ովքեր չեն միանում այս դավաճանական պրոցեսին, ովքեր դեմ են մեր հայրենիքը հանձնելուն կամ ծախելուն, պետք է իրենց քայլը անեն, պետք է իրականացնեն շտապ վարչապետի պաշտոնը զբաղեցնող դավաճանի հեռացումը։ Ես երաշխավորում եմ քաղաքացիները, այն մեր ժողովուրդը որևէ կերպ, որևէ գործողությամբ չի վնասի, այլ հակառակը կպաշտպանի բոլոր այն անձանց, ովքեր կնպաստեն, որ մենք չկործնենք մեր հայրենիքը։ Ես երաշխավորում եմ Իմ քայլի այն պատգամավորները, ովքեր քիչ թե շատ հայրենիք իրենց մեջ ունեն, հայրենասեր են, թող միանան այս գործողություններին, մեր գործողություններին և կանխենք հայրենիքի կորուստը։ Երաշխավորում եմ, նրանք արժանանալու են հանրության, մեր ժողովրդի բարձր գնահատականին։ Հիմա այն գործողությունների մասին, որոնք որ իրավական ճանապարհով դեռ հնարավորություն կա իրականացնելու, օրինակ պատկերացնենք 88-ից 50-ը եկան ազգային ժողով, ինչ է հնարավոր անել։ Մեծամասնությամբ հնարավոր է իմպիչմենտ կիրառել վարչապետի պաշտոնը զբաղեցնող Այսինքն անվստահություն հայտնել։ Այո, հայտնել անվստահություն, հեռացնել այդ մարդուն և նշանակել նոր վարչապետ։ Դրանից առաջ իհարկե պետք է ռազմական դրության ռեժիմը վերացվի, որը էլի կարող են անել ազգային ժողովում։ Մենք պետք է մի շատ կարևոր բան էլ հասկանանք։ Օրենքը չի կարող գերակա լինել իրավունքից, չի կարող գերակա լինել պետության, հայրենիքի, շահերից։ Եվ ինչ է ստացվում, օրինակ, նույնիսկ երբ ինձ էին բերման ենթարկում կամ ձերբակալում, ասում են ռազմական դրության կանոններ խախտել։ Մենք պետք է մեր ոստիկանությունը, իրավապահ մյուս մարմինները պետք է հասկանան, որ ըստ էության փաստացի ռազմական դրություն գոյություն չունի։ Վարչապետի պաշտոնը զբաղեցնող դավաճանի կողմից հայտարարվել է, որ պատերազմն ավարտվել է։ Եվ այս առումով մեր գործողությունները և մեր բողոքի իրավունքը չի կարող ստորադասվել ինչ-որ մի փաստաթղթի մեջ գրած ինչ-որ կետերի, խոսքը վերաբերում է ռազմական դրությանը, որ դրա հիման վրա էլ մեր նկատմամբ իրականացնվի որոշակի հետապնդումներ։ Օրենքը չի կարող գերակա լինել հայրենիքի գոյությունից։ Հայրենիք ունենալու իրավունքից։ Հայրենիք ունենալու, հայրենիք չկորցնելու և ի վերջո հայրենիքը փրկելու։ Պարոն Բաբայան, ևս մի հարց, որը որ կապված է արդեն ցամանադրության հետ, մենք երեկ այս տաղավարում իրավաբան Ռոբերտ Հայրապետյանի հետ խոսեցինք դրա մասին, այն փաստաթուղթը, որը որ հայտարարություն է և դեռ չի ստացել միջազգային պայմանագրի ուժ, որովհետև դրան անհրաժեշտ է խորհրդարանի վավերացում, նաև ցամանադրական դատարանի հաստատում, որովհետև խոսքը 9-րդ կետի մասին է, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը զիջելու մասին, որը չի կարող տեղի ունենալ առանց հանրաքվեի, չի կարող տեղի ունենալ առանց համանրդական դատարանի հաստատման և ավերացման։ Հիշում եք, խոսել ենք դրա մասին, ինչի համար է փոխվում համանրդական դատարանի կազմը։ Այդ ձեր ասածը վերաբերում է ոչ միայն դատավորներին, որոնք քննելու են ձերբակալության և կալանքի հարցը, այլ նաև վերաբերում է համանրդական դատարանի դատավորներին։ Եկեք չմոռանանք մի բան, չէր կարելի նաև սահմանադրությունը փոփոխել, բայց արեցին։ Այս դեպքում պարտավոր էին ուղարկել սահմանադրական դատարան, չուղարկեցին պարզապես, չէր կարելի հայրենիքը ծախել, նվիրել, չգիտեմ ինչ անել, բայց արեց։ Ես անկեղծ ասած, որևէ կերպ այլևս հույս չունեմ, որ այս իշխանությունը
որևէ ողջամիտ գործողություն կան, թքած ունի եւ օրենքների վրա եւ սահմանության, ինչպես ունեցել է արդեն 2.5-3 տարի բոլոր գործողություններով, եւ դրա համար էր, որ 2.5 տարի անդադար գոռում գոչում էինք, որ այս իշխանությունը այս գործողություններով ցույց է տալիս, որ բերելու է անդառնալի կորուստների, մենք հիմա ունենք մարդկային անդառնալի կորուստներ հազարավոր, եւ այս իշխանությունը ընդհանրապես հաշվի չառավ նաեւ այն մայրերի, այն քույրերի, այն կանանց խնդիրները, կանանց ապրումները, որոնք կորցրեցին իրենց հարազատներին։ Եվս մի հարց վերջում, շատ կարևոր թեզ, որը որ փորձում են դաշտ նետել եւ դրանով մարդկանց մոտեցում են խեղաթյուրել, անընդհատ ասվում են նրա մասին, որ սա նախկիններն են փորձում վերարտադրվել, սա չի գիտեմ, լիակատար ապուշություն է իհարկե, բայց բազմաթիվ մարդիկ հավատում են դրան, իրենց թվում է, որ սա ոչ թե հայրենիք կորցնելու, Արցախը կորցնելու, սեփական պետությունը կորցնելու իրավիճակ է, այլ սա ընդամենը քաղաքական վերարտադրության նախագիծ է եւ ծրագիր է, եւ փաստացի նաեւ ձեզ են դրանում մեղադրում։ Գիտեք, այս իրավիճակում իշխանությունը վերցնելը դա շատ պատասխանատու եւ շատ դժվար եւ շատ մտածելու տեղիք տվող քայլ կլինի։ Այնպես չի, որ նույնիսկ նաեւ այդ 17 կուսակցություններից որևէ մեկը երազում է ունենալ այս իշխանությունը։ Այս իշխանությունը կործանել է ամբողջ պետական համակարգը։ Այս իշխանությունը իր ընդամենը 2.5-3 տարվա ընթացքում կորցրել է կամ նվիրել է հայրենիքի մի մասը։ Որևէ իշխանություն այս պատասխան, որևէ քաղաքական ուժ կամ որևէ անձ, որ մտնի այս բեռի տակ, ես չեմ էլ պատկերացնում, թե դրա համար պետք է լինել շատ հայրենասեր, որպեսզի դու կարողանաս մտնես այդ բեռի տակ եւ իրականացնես եւ կառավարես եւ ինքդ լինես իշխանություն։ Այսինքն կործանված դիվանագիտություն, այս իշխանությունը մեղր չի, այս իշխանությունը ծանր բեռ է, որ եւ ընդհանրապես հիմա դրա մասին էլ չի քննարկում։ Մենք ասում ենք, որ պետք է ունենալ ազգային համաձայնության կառավարություն, իշխանություն, եւ այն մարդիկ, որոնք հետագայում կփոխարինեն թե Նիկոլ Փաշինյանին, թե մնացած մյուս պաշտոններում, դրանք լինել պետք է լինեն եւ լինելու են հայրենասեր մարդիկ, որոնք պատրաստ են լինելու առանց ոչինչի ընդհանրը հայրենիքի համար, այսինքն նկատի ունեմ առանց պարգևած վճարների, որտեղ մենք այլևս չունենք այդպիսի շռայլություններ, մեզ հնարավորություններ թույլ տալու իրավունք, թեև իրանք կարող են թույլ տալ, այդ մարդիկ գիշեր ցերեկ լծվելու են գործի, բայց քննարկել հիմա իշխանություն վերցնելու հարց, դա անբարոյականություն է, որը իրականացնում է այս դավաճան իշխանությունը։ Այսինքն փորձում են այս մանրախնդրությամբ կոչել իրական վտանգները, ստեղծելով կեղծ վտանգ բոլոր ոլորտներում, բոլոր բնակավարներում այս պահին, նույնիսկ խափում են մարդկանց շատ տարբեր բաներում։ Օրինակ, մենք հիշում ենք, չէ՞, Շուշին մեր տիրապետության տակ է, Շուշին մեր տիրապետության տակ չէ, երեկ մենք տեսանք, որ փաստորեն ամսի 5-ից փաստացի մեր տիրապետության տակ չի եկել, պահի տակ խափել հանրությանը այս իշխանության ձեռագիրն է։ Ամենավատ բանը, որ այս իշխանությունը արեց, դա մարդկանց իրենց հարազատների դիակները հողին հանձնելու իրավունքն է։ Այսինքն դուք պատկերացնում եք, տվել են տարածքներ, տվել են հայրենիք, որտեղ մեր ընկերներն են։ Եվ վերջում, որպես հիշեցում ընդամենը, քանի որ նաև մի թեզ եմ պատտում, թե իբրև Գագիկ Ծառուկյանը ջոկատ չի կազմել եւ հանրահավաք անցկացնողները, եթե անցկացնեին այն, օրինակ Արցախում ավելի շատ ինքնապաշտպանական ուժեր կունենային, ընդհանրապես հիշեցում, հայրենիք կուսակցությունը դուք մեկնել եք դիրքեր, դաշնակցությունը առաջին օրվանից դիրքերում բազմաթիվ մարտական կորուստներով զոհված ընկերներով, ազգային օրակարգ դիրքերում, չթվարկեն բոլորին, թե ովքեր են դիրքերում։ Գիտեք, դիրքերում չէ միայն ինքը Նիկոլ Փաշինյան, այո, բոլորս դիրքերում էինք, մենք կոնկրետ մեր զորախումբը գործում էր պաշտպանության բանակի հրամանատարության ներքո, ստանում էինք կոնկրետ խնդիրներ հենց պաշտպանության բանակի կողմից եւ դրանք իրականացնում էինք լավագույնս։ Եվ դրա մասին հետագայում խոսենք, հիմա ուղղակի չունենք ժամանակ, որ դնենք, թե ով ինչ էր անում, ինչ գործողություն են, դրան հետագայում մենք ունենանք ժամանակ կանրադառնալ փաստերը, որպեսզի մարդկանց չփորձեն խեղաթյուրել նաեւ այդ ուղղությամբ։ Դուք հիշում եք, հենց ամբողջ ընթացքում նույն ինքը Դավաճան Փաշինյանն էր անդադար խոսում հենց այդ կամավորական ջոկատների արդյունավետության մասին, նրանց, եւ մի շատ կարեւոր բան, Նիկոլ Փաշինյանը, անհայրենիք Նիկոլ Փաշինյանը
բանակի վրա այս պահին թքած ունի։ Դա խոսելով կամավորական ջոկատների գործողությունների մասին, չի հասկանում, որ բանակին դնում է ծանր դրության մեջ։ Այսինքն կանոնավոր բանակը փաստորենս Նիկոլ Փաշինյանի գոյություն չի ունեցել։ Մինչդեռ ես ինքս կանոնավոր բանակի հետ միասին կանգնած եմ եղել Շուշիի մատույցներում, Շուշիի պաշտպանության գործում եւ մեր ամբողջ զորախումբը։ Ինքը այդ ընթացքում մեր թիկունքում գործարքի, դավաճանական գործարքի է գնացել, դադարեցրել է պատերազմը եւ բոլորին ստիպել է դուրս գալ դերքից։ Դուրս գալ եւ այդ պատերազմը համարել է ավարտված իր դավաճանական ղազագրի միջոցով։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան, ավելի երկար ժամանակ ձեզնից չխլեմ, դուք պատրաստվում եք արդեն մամուլի ասուրիսի, ուշ-ուշով կհետևենք, կմասնակցենք, վերջում հիշեցնեմ, ժամը 17:00, Մատենադարան, մենք զրուցում էինք հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանի հետ։